Добрый вечер. Բարև հոգեկան։ Միջազգային հարթակներում մեր երկրին ինչ գնահատական կտան։ Միայն դեպի քեզ եմ ճանաչում։ Դե, ոչ ոչ, այնուհետև։ Ինչ, այս դեպի։ Ինչ, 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 Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարսյանի անունից ցանկանում եմ ձեզ բոլորիդ ողջունել այսօրվա տոնի կապակցությամբ։ Մենք ունենալու ենք հաղթանակներ շախմատի ոլորտում։ Ես ցավոք սրտի հնարավորություն չունեմ տնօրինելու 70 միլիոն եվրո։ Եթե այդպիսի հնարավորություն ունենայի, մի մասը ձեզ կնվիրեի, որպեսզի կյանքից գոհ լինեիք։ Լավ, արդեն լեզվիդ ես տալ, ձեռը տապեմ։ Ես նման մարդկանց հետևին եմ ձեռ տալի։ Ծապկի, ծապկի, 27 տուպոյա ուշադի, ծապկի։ Ես այլևս ցանկություն չունեմ ձեզ հետ շարունակելու խոսակցությունը։ Ուրեմն ես ձեզ ասում եմ, պետության օրինական պահանջը չեք ունենում։ Ես անասունին կբերեմ ստեղ արա։ Խոսում արա, ասեցի, այ այդ։ Նա անասուն շտապանել իրան դուրս։ Ցունները օրինական են, ստեցյուն։ Ստեցյուն։ Չէ, դա բոլորը։ Ես հայտնի եմ։